ինձի Տեր ուրախություն անանզնական։ Միսակ Մեծարենցի արդի Մարդուն Հայրմերը բանաստեղծության այս տողը հնչում է ամերիկաբնակ հայ ռեժիսոր Հայկ Համբարձումի Ոսկե Ծիրանի շրջանակում ներկայացված Մեծարենց ֆիլմում։ Ֆիլմը պատմում է այն մասին, թե ինչպես հայ երիտասարդը պոեզիային ծանոթանալու միջոցով, հայ պոեզիայի առնչության միջոցով վերգտնում է իր ազգային էությունը, ինչպես հասնել հաջողություններ և պահպանել ազգային ինքնությունը Սփյուռքում, ինչպես իրացնել ստեղծագործական ունակությունները և հայ մնալ։ Սփյուռքի երիտասարդության համար հրատապ այս հարցադրումները կան նաև ֆիլմում, և այս մասին զրուցելու ենք ռեժիսոր Հայկ Համբարձումի հետ։ Բարև ձեզ Հայկ, բարի գալուս շողակատ և Հայաստան նաև, շնորհավորում եմ ֆիլմի հայաստանյան պրեմիերայի առիթով, ինչպես ընդունվեց ֆիլմը։ Շատ լավ, ինձ թվում է տարբեր մարդիկ իրանը շատերի համար անսպասելի էր, քանի որ այստեղ ավելի շատ սպասում էին ինչ որ Մեծարենցի վավերագրական ֆիլմ, փաստագրական ֆիլմ կամ Մեծարենցի մասին, բայց ֆիլմը մի քիչ ուրիշ ձևի էր, որ ոմանց համար մի քիչ անսպասելի էր դա, բայց շատերին հետաքրեց, հենց նույնիսկ եթե ֆիլմը չհավանեցին, մենակ որ քիչ ուրիշ ձևի մոտեցում էր, անսպասելի էր ինձ թվում իրանց համար։ Ինչն էր անսպասելի հատկապես։ Գիտեք, շատ տրամաբանորեն ասել մի քիչ դժվարանում եմ, քանի որ դե հենց Մեծարենցը, որ պոեզիա է, մաքուր հանճարեղ պոեզիա է, ինքն էլ գոյանում է այդ տեղերով, որ ինքը գոյանում է և դուրս է գալի, մի քիչ անշոշափելի բաներ են և բարերով դժվար է ասել, բայց ասեմ, որ Մեծարենցը մի տեսակ միջոց էր, որով կարելի էր լիքը ուրիշ բաներ գտնել մեր մշակույթի հետ կապված և մեր պատմությունի, ու ինքը ուղղակի ներշնչում էր, ու ֆիլմի մեջ էլ ավելի շատ ինքը դա է, քանց թե կենտրոնանալ ինչ-որ իրա կենսագրության վրա շատ կամ իրա կյանքից բաներ փաստել, կարելի ասել։ Քեզ ինչը գրավեց հատկապես լեզուն, արևմտահայերենը, թե իսկապես թեմատիկան և բանաստեղծի աշխարհ հայացքը, որը կարծես թե կամրջում է այսօր քեզ համար, հայ երիտասարդի համարով մեծացել է, կրթություն է ստացել Սփյուռքում, կամրջում է, կամուրջ է ստեղծում Հայաստանի հետ, ինչը հատկապես։ Ամենաառաջի բանը, երբ որ ես գտա Մեծարենցին, դա էլ Չարենցի միջոցով, Չարենցի ուներ մի 4 տող բանաստեղծություն, կոչվում է ՄՄ, և Մեծարենցին։ Այո, բայց այդ ներքինի գյուղում։ Այո, այո, այդպես։ Ես էլ այդ ժամանակ նեղ չի նշում ՄՄ-ն ով է, ճիշտ այնտեղ ինքը ունի ՀԹ Հովհաննես Թումանյան, բայց ուզում եմ իմանալ այս ՄՄ-ն ով էր, գտա ու առաջի տողերից մեկը, որ Մեծարենցի հետ հանդիպեցի, դա Տուրինձի Տեր, ուրախությունն անանձնական, և շատ տպավորվեց այդ տողը իմ մեջ, ես նույնիսկ չզգացի ինչքան տպավորվեց, որտեվ կարդացի, հետո անցա իմ առօրյա գործերով, ու այդ տողը գալիս էր հետ, մեջս կրկնվում էր, ես մոտո ունեի, մոտո էի քշում, գլխիս մեջ գնում էր ինքն էլ, որ համել սենց բան ես հակել, ոնց որ դու ես մենակ, ու այդ տողը, որ գնում էր, այդ համել ֆիլմ… Սաղավարտով է։ Հա, ու այդ ֆիլմի մեջ կա տենց մի բան, կրկնվում էր, ու ես հասկացա, որ իրա մեջ ինչ-որ մի հատ կարևոր բան կար, իմ համար, անձնական, այսպես ասած, իմ համար կարևոր էր դա, և մի քիչ սկսեցի խորանալ իրա կենսագրությունով, ինքն էլ շատ քիչ լուսանկարներ կան Մեծարենցի, բայց ամենահայտնիներից մեկը շատ նման էր մի ընկերոջս, Ռաֆի Բարսումյան, և ինքն էլ շատ լավ դերասան է, հրաշալի դերասան է, և նման էին շատ իրար իրանք, շատ, ու Ռաֆի հետ մենակ մի հատ բեմադրություն էինք արել, ուզում էինք միշտ ֆիլմով մի բան իրար հետ համագործակցել, ու մեկ էլ էդ էր սկզբունքը մտքի, հետո ֆիլմի մեջ կան դրվագներ իմ անձնական կյանքից և զուտ ֆիլմ, սինեմատիկ ձևով ոնց պատմությունը կառուցել և այլն։ I don't think I've ever met a costume designer that's so nationalistic. I'm not a nationalist, Vlog. I'm simply very proud of my culture and use it to inspire my life. Now, if you're done judging me, when can I have a costume at Portse? Thank you.
ինչպես եմ։ Հայոք։ Լոս Անջելեսում ապրող հայ երիտասարդը, ով նաև բարձրագույն կրթություն է ստացել այնտեղի համալսարաններում, հնարավորություն ունի հայ քաղաքականություն հանդիպելու, շփվելու եւ ինչպես դու Չարենցի միջոցով գալու Միսակ Մեծարենցի միջոցով գալու ֆիլմին, հետո ֆիլմից գուցե այլ իրականությունների։ Դե հնարավորությունը ինձ թվում է կապված է հենց թե դու ինքդ ինչքան ես ուզում ցանկության է։ Այո, ցանկության է, այսինքն գրքերը կան, նյութերը կան, ինտերնետում ամեն ինչ կա, բայց գրքերը ցանկությունը կա։ Դե ես չեմ կարող բոլորի համար խոսալ, բայց կարելի ասել, որ շարժում կա որոշ չափի երիտասարդ սփյուռքի հայերի մեջ, որ ուզում են ինքնաճանաչման ինչ-որ, չգիտեմ, ալիքի մեջ մտնել կամ ինչ-որ մի բան կա, որ իրանք փնտրում են, մանավանդ երբ որ դու հակառակն են անում, այսպես ասած, ու տեսնում են, որ այնտեղ ինչ-որ մի հատ ոչ մի բան չկա ամուր, որի վրա դու կարող ես քեզ գտնել։ Արդյոք սփյուռքում կամ այն երկրում, որտեղ ապրում են, ապրում է հայ երիտասարդը, այսինքն հաստատման ցանկությունը, նպատակները, կարիերա ստեղծելու նպատակները չեն հակասում այն բանին, որ մարդը պետք է պահպանի իր ազգային ինքնությունը նաև։ Անշուշտ կան որոշ հակասություններ, հետո ընտրել, եթե դու օրինակ Լոս Անջելեսում ես ապրում, բնականաբար Հոլիվուդը ընդեղա ու դու այդ ուղությունով պետք է պնդես գնալ, քո հենց տնտեսական ապագայի համար, չէ՞։ Ինձ ուրիշներն են այնտենց դիտարկել, բայց ինչի ես այսպես բանանում, ավելի դժվարացնում ես քո գործը, ավելի բարդացնում ես, ոնց ես շարունակելու այսպես։ Դա իմ համար երկրորդական հարց է, ես հասկացել եմ։ Ես իմ համար հետո ֆիլմը ես չեմ նայում որպես ես սրանով պետք է սնվեմ, որ կարող է սխալ բանա, բայց իմ համար ինքս ինձ գտնելու ճանապարհ է ֆիլմը։ Ես ինչ որ ֆիլմի ամենասիրած արվեստը չի եւ գագաթը չի իմ համար, ուղղակի շատ լավ կարելի իմ մոտ լավ ստացում դա որոշ չափով, ու ես հասկացա, որ ես իրան ավելի շատ իմ համար միջոց է, կամուրջա ֆիլմը, որ հասնեմ իմ ուզածին, ու եթե ես մի բան սարքեմ, որը ինձանից չի գալի, մի բանով զբաղվեմ, որ ինձանից չի գալի, ու իմ խնդիրը դա է, ես չեմ հասնի այդ բանին, ես իմ էությունից պետք է դուրս գամ, ու իմ էությունը շատ կապված է այս հողին, այս լեզվին։ Իսկ այս գիտակցությանը դու հեշտությամբ եկար, թե գրականությունը իսկապես անդրադարձավ քեզ, որ այնպես ֆիլմի հերոսի դեպքում է։ Կոնկրետ ինչ-որ պահ չեկա, որ ես հասկացա, ինքը ձևավորվեց մեջս, ոնց որ օրգանիկ ձևով մի տեսակ։ Այս ճանապարհը կարող է ընդհանուր լինել այնտեղ ապրող երիտասարդների գոնե մի մասի համար, ովքեր գոնե արվեստի հետ են առնչվում, թե եթե արվեստի հետ չեն առնչվում, խնդիրը շատ ավելի բարդ է։ Չէ, այնտեղ օրինակ կան լիքը-լիքը երիտասարդ հայեր, ուզում են բան, ավոկատ դառնալ կամ հոգեբուժ, ու իրանք էլ իրանց համար հայ լինելը խնդիր է, այսինքն դու ինչքան որ գիտակցում ես, որ դու հայ ես, այդքան էլ գիտակցում ես այնտեղ, որ համ էլ մի հատ ուրիշ բան ես, ու ավելի այդ սուր դառնում, մի տեսակ կիսված լինես, ու դու ինչքան ես համարցակում դրան մոտենալ, ճիշտ այնտեղ մի քիչ մակարելու բաներ է լինելու, հեշտ չի էլի այդ լուծել, վերլուծել այդ խնդիրը քո մեջ, բայց ինձ թվում է համ էլ մեծ հարստություն է մեզ տալի սփյուռքում, մենք մի տեսակ հայբրիդ այսինքն բան ենք, որը օրինակ ես կարող եմ մի բան տեսնեմ, որը Հայաստանում բոլորը տեսնում են, բայց ես մի քիչ ուրիշ ձևի դա կտեսնեմ, քան որ այդ կիսված եմ մի քիչ, դա ուրիշ ձևի եմ, ու այդ նույն բանը կարող եմ իր մեջ մի հատ շատ կարևոր բան կար, որ այստեղ չեն տեսնում կամ չեն տեսել, կամ որ մենակ մի կողմն են կենտրոնացել, են մի սպանը մի կողմ են դրել, ու դա բոլոր ասպարեզներում ինձ թվում է կա այդպես բան, հնարավորություն, որը սփյուռքը կարող է նվիրի Հայաստանին, եւ Հայաստանն էլ բաներ նվիրի սփյուռքին, քանի որ այդ ամեն ինչը ի վերջո այս հողից է գալի։ Իսկ իսկապես հնարավոր չէ այնտեղ, օրինակ Հոլիվուդում ֆիլմ արտադրելով հասնել հաջողության, երբ որ դու նկարում ես ֆիլմեր ազգային թեմաներով, չգիտեմ, դա կլինի, ասենք,
ցեղասպանությունը, լսում ենք անընդհատ, որ այնտեղ պատրաստում են ֆիլմ նկարել Հայաստանին առնչվող Բյուզանդիայից արևելք, կարծեմ այդպիսի վերնագրով ֆիլմ կար։ Եվ էլի հնարավոր է, որ այդպիսի թեկուս հոլիվուդյան օրենքներով ֆիլմեր նկարել ու այնտեղ փորձել հասնել հաջողության, նաև որոշակիորեն նպաստելով մեր խնդիրների ճանաչողությանը։ Ոչ թե հնարավոր է կամ հնարավոր չէ, ուղղակի այնտեղ հոլիվուդյան ձևով դուք նկատի ունեք մեծ գումարով, որտեղ հա խնդիրը դա, այսինքն մեծ գումարի խնդիրն է։ Հոլիվուդը դրանով է դարել Հոլիվուդ, իրանք ամենալավ մարդկանց հավաքել են, որտեղ փող կար շատ այնտեղ, որ բոլոր ասպարեզներում կան բյուրոկրատիա, այսպես բյուրոկրատիկ բաներ, հա, եւ այնտեղ էլ կան, այդպես հեշտ չի, դու չես կարող ուղղակի մտնել այնտեղ քո սցենարով, մանավանդ եթե ազգային սցենարա, չի բացառվում հնարավորություն, անշուշտ կա, ես չեմ կարող խոսալ այդ ֆիլմերի մասին, Բյուզանդիայի կամ բան ուրիշների, ուղղակի կարող է ագին երկար ժամանակ տա տևի, բայց ինձ թվում է ապագայում կլինի։ Կարևորը համել գիտեք այդ ազգային բանը դու ներկայացնես այնպես, որ համաշխարհային լինի, եթե դու մենակ ազգային ցույց տաս, ո՞ւմ է հետարքրելու մենակ այդ ազգին։ Ձեր մեծարեցը Լոս Անջելեսում ցուցադրվել է, կարծեմ ինչ որ այնտեղ փառատոնների եւ այլն, արձագանք կա, եւ ամերիկացիների համար հետաքրքիր է այդ ֆիլմը, ինչով կարող է հետաքրքիր լինել։ Ֆիլմը ուրեմն մի երիտասարդ հայ մասին է, արևմտահայ, որը մեծացել է Ամերիկայում, ուզում է դերասան դառնալ, հենց Հոլիվուդում է ապրում, այդ խնդիրների մեջ է, այնտեղ դերասան, այնտեղ ամենա ում հետ հանդիպում ես, ամեն մեկը կինոյի հետ կապված ու մեջ աշխատանք, մեծ մասը դերասաններ, այսինքն բոլոր մատուցողները դերասան են ուզում դառնալ, շատ կան դերասաններ, իր ընկերուհին ասիացի է ու ընկերուհին էլ նաև ուզում է դերասանուհի դառնալ, ինքն էլ մատուցող է ու իրանք իրար հետ են ապրում երկար ժամանակ արդեն, բայց այս տղային հրավիրում են, ոչ թե հրավիրում են, այլ տալիս են մեծարենցի դերը խաղալ մի պիեսի մեջ, ու ինքն էլ հայերենը երկար ժամանակ չի օգտագործել իր եւ այլն, բայց ինքը ինչքան սկսում է մտնել այս դերի մեջ, այդքան իր հայությունն է վերագտնում, այսպես ասած, եւ ընկերուի հետ խնդիրներ են առաջանում իր նոր գտած աշխարհի հետ կապված, այսինքն աշխարհը աստիճանաբար փոխվում է եւ ընդհանրել այն ֆիլմի լեզուն է փոխվում, անգլերեն ծանցում են կատարում հայերենի արդեն, այո, այո, ֆիլմը աստիճանաբար սկզբից ավելի շատ անգլերեն է հնչվում ու ինչքան ինքը համ խորանում է դերի մեջ, այդքան հայերենը շատանում է ֆիլմի մեջ, վերջում են հայերեն է հնչվում, հետո մյուս բանն էլ է Տուրինզի տեր ուրախության անանձնական, ինձ թվում է անգլերեն ես թարգմանել եմ give me lord that selfless happiness, այդ ինձ թվում է համաշխարհային մի հատ տող է, մանտրա է, նույնիսկ անպայմանել չի քրիստոնյա լինես, այսինքն ինքը մի հատ կարևոր անանձնական այդ ուրախությունը, օրինակ շատերը, որ հայ չէին, որ ինձ մոտեցան ֆիլմից հետո, դա էր, որ իրանք շատերը նշեցին, որ իրանց վրա ազդել էր, ուզում էին իմանային ով էր մեծ արենցը, քանի հատ մարդ նույնիսկ գնացել էր ինտերնետում, մաներ եկել, անունը գտել էր, որ կարդա։ Ծանցա այս կերտողները, երջանկությունս անսահման էր, անոնք փոխեցին քրական նկարդումներս, փոխեցին աշխարհայացքս, ես անոնցմ եմ մեկը դարձա, ասոր գիտակից էի ու համոզված էի սրդիս մեջ, գիտեի, որ ուրույն խոսքմ ունիմ ուրիշի դալու, շնորհմը մարդոց բաժնելու, 1907-ին հրադարագվեցավ առաջին հալորս, ձիհածանը, անադեն 21 էի։ Ձեր նախորդ ֆիլմը, Միրավը, որը 2010-ին նկարեցիք, ինչ-որ դեր ունի, էլի թե ուղղակի կրկին անդրադարձ է հայ գրականությանը։
Հա, Միրհավը ճիշտն ասած, միչև դա Հայաստանում ոչ մի բան ես չի արել ֆիլմ ինստիտուտից հետո եւ պատրաստվում եմ մի լիամետրաժ ֆիլմ նկարելու, բայց որ հասկացա դա չի իրականանելու այս ժամանակ, ասացի՝ արի մի հատ փոքր բան արա, փոքր մի բան արա Հայաստանում։ Դա էլ Միրհավը դա էլ սկսորեն ու ինչի Միրհավը, որտեղ երբ որ ես մեկի մոտ ուզում եի հայերենս մի քիչ ավելի լավացնել, գնացել եմ մեկի մոտ որ սովորել, դա երկար չտևեց, բայց այդ կինը, որ իմացավ կինով եմ զբաղվում, ասեց ինձ, գիտես, մի հատ sense պատմվածքը շատ լավ կլինի ֆիլմի համար, իսկական սինեմատիկ բանա Միրհավն էր։ Ես էլ կարդացի չհավանեցի, որպես ֆիլմ, այսինքն չի պատկերացնում։ Ինձ թվաց բավականին մի քիչ զանձրանելի է ֆիլմի համար, շատ սիրուն էր պատմվածքը, ոնց որ բանաստեղծություն լիներ։ Հետո որ եկա Հայաստան, այդ լիամետրաժ ֆիլմի վրա աշխատեցի սցենարի։ Ու հասկացա չէի կարողանալ, մեկ էլ մի անգամ էլ մտքիս ծագեց Միրհավ, կարդացի ու այդ ժամանակ միգուցե ես էի փոխվել կամ ուրիշ բաների հետևից էի մի քիչ ու պատմվածքը շատ հետաքրքիր դարավ իմ համար որպես ֆիլմ։ Ու դա ոնց որ առաջին ֆիլմս էր, որ Հայաստան նկարեցի Գորիսում։ Ես կարծես թե բավական լավ ընդունվեց ֆիլմը։ Հա, ինձ թվում է, այսինքն ինքը, գիտեք, 15 րոպե է, ինչ որ շատ մեծ բան չի, բայց փորձեցի ուրիշ ձևի մի քիչ մոտենալ Բաքունցի պատմվածքին ու մի քիչ էլ, օրինակ, ֆիլմի վերջը այդ պատմվածքի վերջը չի, մի քիչ փոխել եմ այնտեղ որոշ բաներ, որը, չգիտեմ, ինձ էր հետաքրքրում, որը Բաքունցից ներշնչվեցի, բայց անպայման, ինձ թվում է։ Գրականության նկատմամբ էս ձեր սերը նաև արտահայտում է, գիտեմ, հայ գրողների հետ բազմաթիվ շփումներով, նաև դուք խմբագրել եք ժամանակակից հայ բանաստեղծուհի Աննա Դավթյանի շնորհակալություն, գիրք շնորհակալության ժողովածուի անգլերեն տարբերակը։ Ինչու այդպես ստացվեց եւ ինչը հաջորդեց ինչին։ Գրքերի համար հանդեպ մեծ սեր եմ միշտ ունեցել փոքր ժամանակից, 10 տարի գրադարանում եմ աշխատել ես Լոս Անջելեսում։ Գիրքերը ոնց որ եղել են իմ ամնամոտիկ ընկերները միշտ եւ դե ժամանակ անգլերեն բնականաբար, հայերեն չէի կարդում, կարդալ գիտեի, բայց չէի կարդում։ Մենակ էս վերջերս, որ ես սկսեցի հետ գալ, վերադառնալ Հայաստան, զբաղվել, փնտրել, այդ ժամանակ սկսեցի լուրջ աշխատել հայերենիս վրա ու կարդալ, քան որ չեմ ասի ֆիլմ ու գրականությունը նույն սամանի մեջ են, բայց իրար ինձ թվում է շատ կարող են օգնել, որտեղ գրականությունը երկար պատմություն ունի ու ինքը լիքը տարբեր բաներով անցել, թե ոնց պատմություն շինել։ Ֆիլմը շատ երիտասարդ արվեստ է, ինքը մենակ 110 տարի գոյություն ունի, իսկ գրականությունը մեծ փորձ ունի, ու դեռ լիքը տարբեր բաներ են փորձել, որից նույնիսկ եթե դու օրինակ կոնկրետ չես վերցնում մի պատմություն ֆիլմի մեջ դնում, դրանից լիքը բան կարող է սովորես ֆիլմի հետ կապված։ Իսկ առհասարակ ինձ թվում է արդի գրականությունի հետ կոնկրետ օրինակ Հայաստանում, հիմա ճիշտ է ես ընտրել եմ Բաքուց մեծ արենց, որոնք արդի չեն, բայց շատ ինձ օրինակ կետարքրեր, օրինակ եթե տեսնեի այստեղի ռեժիսորներ երիտասարդ վերցնում են մի երիտասարդ կամ ոչ երիտասարդ արդի գրող ու իրար հետ համագործակցում են ինչ-որ ձևով։
Արդի հայ գրականությունը այդպիսի ֆիլմեր ստեղծելու հնարավորություն տալիս է, ասացիք, որ ցանկալի կլինի, որ երիտասարդ ռեժիսորներ, երիտասարդ գրողներ հետ համագործակցեն։ Դուք այստեղ շփվում եք շատ երիտասարդ հայ գրողների հետ, գուցե ապագայում կթարգմանեք, կխմբագրեք նրանց գրքերը, այդպիսի հնարավորություն կա իսկապես, թե պոեզիան գուցե որ ներշնչի ռեժիսորին կամ նա այդպես օգտագործի, ինչպես օրինակ դուք Մեծ Արենցի պոեզիան եք օգտագործել ֆիլմում, կամ եթե արցակ վեպեր, պատմվածքներ, որոնք կարող են լավ ֆիլմեր դառնալ ըստ ձեզ։ Այո, կարելի է բազմաթիվ օրինակ պատմվածքներ կան, դու կարող ես մի հատ ընտրես ու դրա գտնես մի բան այնտեղ, որ քեզ կամ հետաքրում է կամ սինեմատիկա, և դա վերցնես ու սկսես դրանից մի բան ստեղծել։ Ուղղակի գիտեք, կարող է լավ չստացվի, բայց անելը հաստատ վերջում ինչ-որ մի հատ նոր բան է դուրս գալու, շատ առողջ է դա, երբ որ բոլորը իրար հետ շփվում են։ Բնականաբար ստեղի գրողը, որը ապրում է Հայաստանում, ինչ-որ ինքը գրում է, ինչ-որ ձևով կապված է իրավիճակին, նույնիսկ եթե ոչ թե քաղաքական իրավիճակ, դա էլ կա, բայց կարող է ինչ-որ լրիվ սուրիլ բան է, բայց միևնույն է կապված է այստեղի հոգեկան վիճակին ինչ-որ չափով, դու էլ ես կապված, որպես եթե այստեղ ապրում ես ռեժիսոր, շատ մոտիկ են իրար հենց այդ բանով։ Ինչպիսին է այստեղ հոգեկան վիճակը, մթնոլորտը, հաճախ ասում են, որ արվեստագետները այստեղ խեղդվում են, մթնոլորտը լավը չի, մարդիկ իրենց հնարավորությունները իրացնելու պայմաններ չունեն ուղակի, այդպես է արդյոք, դու դրսից եկել ես, այսպես ասած, եւ չեմ ուզում երկար ժամանակ այստեղ ես։ Հա, մի քիչ դա պետք է այստեղ ապրեմ, որ այդ դիովին պատասխանեմ, ես կարող եմ ասեմ, որ այստեղ հնարավորություն կա, դու նստես, գրես, հնարավորություն կա, որ դու կամերա ունենաս ու մի բան նկարես, կոմպյուտեր ունենաս, մոնտաժ անես, դրա այդ հնարավորությունները կան, այնպիսի բաներն էլ կան, որ ճնշում են եւ այլն, ու ես շատ մոտիկ չեմ այդ բաներին, որտեւ ես չեմ ապրում այստեղ, ես չեմ կարող ասել սա սենց է, թող սենց լինի, չեմ ուզում, բայց ամենակարևորը գործանելն է, դու կարող ես գործանել, թե կարող ես, արա։ Դուք Լոս Անջելեսում նաև հրատարակչական գործունեությամբ եք զբաղվում կամ փորձում եք զբաղվել, մի քանի գիրք եք հրատարակել, դա ինչ գործունեության շրջանակ է եւ ինչ հնարավորություններ է տալիս ձեզ։ Դա իմ եւ իմ ընկերոջ Հայկ Սվաճյանի ուղղակի սերն է դեպի գիրք, այդ որ ասում եմ, ես գիրք շատ եմ հավանում, հրատարակչությունը կոչվում է Մատյան, եւ մենք առաջին գիրքը, որ հրատարակել ենք, դա Թովմասի Ավետարանն է, որը չի մտնում 4 ավետարաններից դուրս, է պարականոն ավետարան, այո, շատ հետաքրքիր տեքստ էր, ինքը 114 ասույթ է, որը իսկ գրքի գալիս է Առաքելից, Թոմասի, դա մեզ շատ հետաքրքրեց, համել որպես առաջի փորձ ճիշտ գիրք էր, մենք նստեցինք 6 հատ տարբեր թարգմանություններով անգլերեն, թարգմանեցինք հայերեն, բայց հրատարակչությունը միայն դրանով կապված չի, ունենք բանաստեղծություններ նաև, եւ համ էլ ուզում եմ ճիշտ ասած ֆիլմի հետ կապված գրքեր հրատարակեմ, համ հայերեն, համ օրինակ հայկական ֆիլմի հետ կապված անգլերեն թարգմանենք, ուղղակի ճիշտ դա մեր հիմնական գործը չի, ոչ իմը, ոչ Հայկ Սվաճյանինը, ու մի քիչ դանդաղ է գործանանում։ Ինչ թեմաներով ես նախատեսում ապագային ֆիլմեր նկարել, եւ կրկին ազգային թեմաներ կան հետաքրքիր, այսպես ասած, որոնք կարող են դառնալ լիամետրաժ խաղարկային ֆիլմեր։ Այո, հա, կան, կան, ես արդեն հենց կոնկրետ, դե ասեմ, որ հունիսին, որ ստեղ էի, մի ամիս Արցախում էի, Քարվաճար, ազատագրված հողերում, այնտեղ մի կիսավավերագրական, կիսագեղարվեստական ֆիլմ էի նկարում, կապված հուշարձաններին, բնությունի և այն տղայի մասին, որ նկարում է այդ ֆիլմ, վավերագրական ֆիլմը, դա էլ ինձ թվում է բավականին ազգային ֆիլմ է լինելու, բայց էլի հույսով եմ այն ձևի, որ ոչ միայն ազգային։ Իսկ դրանից հետո արդեն պատրաստվում եմ անցնել առաջին լիամետրաժ ֆիլմիս, էլի կապված է մի վանքի հետ, ներշնչված է Կարմազով եղբայրների վեպից, և հիմա կամաց-կամաց անցնելու եմ այդ ֆիլմի նախփող գտնել, նոր սցենարի սևագիրներ, այսինքն սցենարը դեռ
գործ կանել սցենարի վրա, ու ինքն էլ բավականին ազգայինա, բայց էլի ինձ թվում է կարելի է շատ հեշտ, եթե լավ արվի գործը, հույսով եմ, որ ամբողջ աշխարհով կարելի է այդ գործը ներկայացնել։ Այսինքն լավ արվեստի վերջը ազգային այդպիսի պատկանելություն էլ չունի, այսինքն գուցե կգա ազգային միջոցով եւ համամարտկային կդառնա եւ քեզ համար էլ երևի դա կարեւոր է։ Հա, իմ համար ամենակարևոր բանը ճիշտն ասած ոչ թե ազգայինը, այլ ճշմարիտ լինել։ Դու ինչքան ես քո ճշմարտությունը կարող ճանաչել, դու տեղից պետք է դուրս գաս։ Մարդկա որ կարող է ազգայնությունից չի գալի իր ճշմարտությունը, ու շատ լավ գործ է այնքան արվեստի մեջ։ Ու ես դա երևում եմ, տեսակ անպայման չի ազգայինով դու դուրս գաս։ Այսինքն Տիգրան Մանսուրյանը ասում էր մի հատ հետաքրքիր բան, ասում է, այս կոմպոզիտորներ գիտեմ, որ մի վարկյան գործի մեջ ասում են ես փիղ եմ, հետո ասում են ես մուկ եմ, հետո ասում են, այսինքն միշտ փոխում են իրանց, որտեվ չգիտեն իրանք որտեղ են, իրանց մեջ չեն գտել, ու միշտ ուզում են ուրիշ մի բան փորձեն, ուրիշ մի բան փորձեն, քանի որ արվեստը այդ հնարավորությունը քեզ տալիս են, կան բազմաթիվ ոճեր, որի մեջ դու կարող ես մտնել, սիրուն բաներ սարքել, այ աչքի համար հետաքրքիր, բայց իրանք ճշմարիտ չեն։ Ու ժամանակը ցույց է տալի, դա ժամանակը ամենալավ քննադատը ժամանակն է, որ իրանք ոչ մի բան չեն, չունեն ասելու, որ ու դա է ինձ թվում է պատճառն, որ իրանք ճշմարտությունից չեն դուրս գալի, քանի որ երբ որ դու կապվում ես քո ճշմարտության հետ, քո իսկական մի տեսակ էակի հետ, որը կա քո մեջ, որը հասարակությունը մի տեսակ չի թողնում դու մոտենաս, դու կապվում ես նաև, եթե կարելի ասել, Աստծու հետ, կամ դիեզերքի հետ, կամ այն ամենամեծ ճշմարտության հետ, ու այդ դրա մեջից մեծ գործեր են դուրս գալի, կարևոր գործեր, որը մարդկության պետք են, որի արվեստի իմաստն է, իմ կարծիքով։ Երբ որ դու ստեղծագործում ես, դու արարում ես, դու կապվում ես այն ամենամեծ արարելու հետ, որը եղել է եւ գոյանում է, ամեն վարկյան ամեն ինչ արարվում է, նույնիսկ իմ ձեռքեր, որ շարժվում են, իմ համար դա արարել է, շատ փոքր իմաստով, ճիշտ է, բայց աշխարհը անվերջ շարժման մեջ է, այդ շարժումը արարում է, ու մենակ այս երկրագունդը չէ, ամբողջ տիեզերք, այսինքն մի հատ անհավատալի, անհասկանալի մի հատ բանի մեջ ենք մենք ապրում, որը իսկապես մեկ-մեկ մարդիկ մոռանում են, ինչի են մոռանում, որտեղ կան այդ խնդիրներ հասարակական, որի մասին դու պետք ստիպված ես այդ փոքր բաների մասին մտածես, որը շատ ցավալի է, բայց հասկանելի, ու դու մոռանում ես, որ դու ի վերջո մի հրաշքի մեջ ես գտնվում։ Ժամանակակից էս աղմկոտ աշխարհում նոր տեխնոլոգիաներ, շատ-շատ ինֆորմացիա, տեղեկատվություն, ինչպես է արվեստագետը պահպանում իր այդ հրաշքի այդ առնչությունը, այդ գիտակցությունը, որ հրաշքի մեջ ես ապրում, հեշտ է պահելը։ Բնականաբար ոչ։ Ինձ թվում է այդ խնդիրը միշտ եղել է, նույնիսկ միջև եղել է, այսինքն համակարգիչներ, ինտերնետ, բայց կարելի է ուրիշ ձևի էլ նայել, ոչ թե որ խանգարում են, այլ երբ որ դու գիտակցում ես, գիտես օրինակ, որ մի բանի պակասությունն ես տեսնում, նաև տեսնում ես, որ այնտեղ մի բան կա պակաս, որ դու պետք է լցնես, չէ՞։ Այս ամեն ինչը կյանքը քեզ որտեղ լինես հնարավորություն է տալի ինքդ քեզ ճանաչես եւ մտնես ավելի խորը տեղեր։ Շնորհակալություն։ Իհարկե դժվար է այս հարցերի մասին այսպես խոսել, այդուհանդերձ կան ֆիլմերը, կա այս աշխատանքը եւ երևի թե հեռուստատու ավելի լավ պատկերացում կկազմի ձեր ֆիլմերը դիտելով եւ այնտեղ կտեսնին ձեր հայացքը, ձեր վերաբերմունքը արվեստի, ճշմարտության, անարարչությանը։ Ռեժիսոր իմ ազգանվանակից եւ անվանակից Հայկ Համբարձումի հետ խոսում ենք նրա ստեղծագործությունների ֆիլմերի մասին եւ նաեւ այն մասին, թե ժամանակակից հայ արվեստագետը, Սփյուռքում ապրող հայ արվեստագետը ինչ հնարավորություններ ունի իրացնելու իր ստեղծագործական ունակությունները։ Ամեն դեպքում տեսանք, որ ըստ Հայկ Համբարձումի պետք է պահպանել ճշմարտության նկատմամբ հավատքը, պետք է պահպանել հրաշքի գիտակցությունը եւ հավատալ, որ իսկապես ստեղծագործելով մարդը վերգտնում է իր կապը արարչի հետ, տիեզերքի հետ եւ այլն։ Ցտեսություն։